Ողջույն, հարգելի մարզասերներ։ Այժմ ես գտնվում եմ պրոֆեսիոնալ ArmFighting ֆեդերացիայում, որտեղ տեղի ունենում պրոֆեսիոնալ մարզիկների մարզումներ։ Եկեք մտնենք ներս և տեսնենք ինչպես են ընթանում նրանց մարզումները։ Ողջույն տղաներ, կներկայանաք։ Ողջույն, պրոֆեսիոնալ ArmFighting ֆեդերացիայի մարզիչ Ալբերտ Ղազարյան։ Քանի տարի է, որ արդեն մարզում եք մարզիկների։ Մոտավորապես 5 տարի։ Իսկ ինչու ընտրեցիք հենց ArmFighting ֆեդերացիան։ ArmFighting ֆեդերացիան ընտրեցինք հենց այն պատճառով, որովհետև այստեղ կարողանում են դուրս գալ մեծ ռինգեր, մեծ արենաներ, միջազգային մրցաշարերի մասնակցել, ունենում են բավականին լուրջ հաջողություններ, ունենք աշխարհի Եվրոպայի չեմպիոններ։ Իսկ այս պահին ինչ էիք ուսուցանում մարզիկին։ Այս պահին ուսումնասիրում ենք ձեռքի ուղիղ և կողային հարվածները, որը պետք է խփի ուղիղ նշանակետին, ահա այսպես։ Ձեռքը պիտի ուղիղ գա, ուսից բացվելով հարվածը դիպչի ուղիղ նշանակետին։ Լավ, շնորհակալություն։ Իսկ դուք կներկայանաք։ Պրոֆեսիոնալ ArmFighting ֆեդերացիայի մարզիկ Մազմանյան Մանվել։ Քանի տարի է արդեն զբաղվում եք այս սպորտաձևով։ 10 տարի է, որ զբաղվում եմ այս սպորտաձևով։ Ունեք ձեռբերումներ։ Այո, բազմ հաղթանակներ ունեմ այս սպորտաձևում։ Լավ, շնորհակալություն, չխանգարենք ձեզ։ Այս դալիճում մարզում են ոչ միայն նորեկներ, այլ նաև պրոյուս վարկացով աշխարհի չեմպիոն Դավիթ Խաչատրյանը, եկեք մոտենանք նրան, Դավիթ, չենք խանգարում ձեզ։ Ոչ։ Գիտեմ, որ փետրվարի 16-ի մասնակցել եք, ինչ անկանոններ ունեք։ Մեր պատրաստում հաղթելու համար, պարապում եմ մենակ, հետա նպատակը, որ պետք է հաղթենք, պատրաստված եմ լավ, գիտեմ, որ ամպարտելի է հակառակորդս, բայց դե ես էլ ունենց եմ պատրաստում, որ միշտ հաղթեմ, մնացածներ ռինգում կերովա։ Մաղթում ենք ձեզ հաջողություն։ Շնորհակալություն։ Այստեղ մարզում է նաև միջազգային մրցաշարերի չեմպիոն Վլադիմիր Սիմոնյանը, ողջույն։ Բարև ձեզ։ Գիտեմ, որ մասնակցելու եք փետրվարի 16-ին, ինչ ակնկալիքներ ունեք։ Ակնկալիքները շատ մեծ են, մարտական, և տրամադրված ենք բարձր մակարդակով ու միանշանակ հաղթելու ենք հաղթանական վերկողմնա լինելու։ Գիտեք, արդենում հետեք մենամարտելու։ Իրանի մարզիկի հետ դեռ որոշված չի անունազգանով, բայց ամեն դեպքում հաղթանական վերկողմնա։ Մաղթում ենք ձեզ հաղթանակ։ Մերսի։ ArmFighting ֆեդերացիայի մարզում են նաև օտար երկրի ժամանած մարզիկներ, եկեք մոտենանք նրանց, ռիբյատա, կակ վաս զավուտ? Մի զավուտ Ավսիպյան Քուման։ Ա վաս? Մի զավուտ Ալեքսանդր։ Откуда вы приехали? Я из Москвы. А вы откуда? Я из Узбекистана. А сколько лет уже занимаетесь? Лет 10 лет уже занимаюсь. Я занимаюсь вообще муай-тай, но приехал тут сюда изучать смешанные единоборства. Как слышал, в Армении очень хорошо преподают, приехал изучать. А вам нравится тут? Очень-очень нравится. А вам нравится? Да, очень нравится. А сколько лет вы занимаетесь? Я полтора месяца всего занимаюсь. Успеха пока что нет? Ну, есть для меня успехи, но крупных пока нет. А почему решили заниматься тут? Ну, потому что я узнал, что здесь есть федерация, посмотрел в интернете бои, мне понравилось, я решил тоже здесь заниматься. И нравится? Да, очень нравится. Хорошо, не будем мешать. ArmFighting ֆեդերացիայի մարզում են նաև աղջիկներ. Ողջույն. Հարև ձեզ. Կներկայանաք. Սարգսյան Մելանյա. Իսկ դուք?
Հակոբյան Ֆլորա. Որքան տարի արդեն զբաղվում եք այս սպորտաձևով? Երկար ժամանակ է արդեն զբաղվում եմ, բայց սիրողական։ Իսկ դուք? Ես պրոֆեսիոնալ եմ, երկար տարիներ պարապում եմ այս սպորտով։ Իսկ ունեք ձեռքբերումներ? Դեռ ոչ, չեմ մասնակցել, մեր մեջ Լյուբիցերսկի մեր երեխաների հետ եմ մասնակցել մրցումների, բայց շուտով պատրաստվում եմ մրցումների ամեսի։ Լավ, իսկ սովորում եք? Այո, ես իրավաբանական հուսիսային համալսարան, առաջին կուրս։ Իսկ չի խանգարում դասերին? Չէ, չի խանգարում։ Չեմ խանգարում։ Ոչ։ Կներկայանաք։ Վահե Բադալյան, ներկայացում եմ Professional Armfighting Federation-ի քաղաք մասիսից։ Որքան տարի արդեն զբաղվում եք այս սպորտաձևով։ Մոտավորապես 5 տարի։ Ունեք ձեռբերումներ։ Արդեն մենամարտում եմ պրոֆեսիոնալ ռինգերում, ունեմ բազմաթիվ հաղթանակներ, նաև սիրողական ռինգերում ճանաչում եմ պարտություն համարյա։ Գիտեմ, որ փետրվարի 16-ին լինելու է մրցաշար, մասնակցելու եք։ Միանշանակ։ Մաղթում ենք ձեզ հաջողություն։ Շատ շնորհակալություն։ Ողջույն, հարգելի մարզասերներ, այժմ ես գտնում եմ Professional Armfighting Federation, որտեղ տեղ է ունենում պրոֆեսիոնալ մարզիկների մարզումներ։ Եկեք մտնենք ներս և տեսնենք ինչպես է ընթանում նրանց մարզումները։ Դալիճում մարզում են ոչ միայն նորեկներ, այլ նաև պրոյվ սվարկացով աշխարի չեմպիոն Դավիթ Խաչատրյանը, եկեք մոտենանք նրան, Դավիթ, չենք խանգարում ձեզ, ոչ, գիտեմ, որ պետր, Armfighting Federation-ի մարզում են նաև օտար երկրից ժամանած մարզիկներ, եկեք մոտենանք նրանց, Ռիբիատա, как вас зовут? Меня зовут Асպյան Կուման. А вас? Меня зовут Александр. Откуда вы приехали? Я из Москвы. А вы откуда? Я из Узбекистана. А сколько лет уже занимаетесь? Лет 10 лет уже занимаюсь. Я занимаюсь вообще муай-таем, но приехал тут сюда изучать смешанные единоборства. Как слышал, в Армении очень хорошо преподают. Приехал изучать. А вам нравится тут? Очень, очень нравится. А вам нравится? Да, очень нравится. А сколько лет вы занимаетесь? Я полтора месяца всего занимаюсь. Успеха пока что нет? Ну, есть для меня успехи, но крупных пока нет. А почему решили заниматься тут? Ну, потому что я узнал, что здесь есть федерация, посмотрел в интернете бои. Мне понравилось, я решил тоже здесь заниматься. И нравится? Да, очень нравится. Хорошо, не будем мешать.
16-ի մասնակցելու եք, ինչ անկանոններ ունեք։ Ես պատրաստվում եմ հաղթելու համար։ Պարապում եմ մենակ այդ նպատակը, որ պետք է հաղթենք։ Պատրաստված եմ լավ։ Գիտեմ, որ ամպարտելի է հակառակորդս, բայց դե ես էլ անց եմ պատրաստվում, որ միշտ հաղթեմ։ Մնացածները իմ կերևա։ Մաղթում ենք ձեզ հաջողություն։ Շնորհակալություն։ Այստեղ մարզվում է նաև միջազգային մրցաշարերի չեմպիոն Վլադիմիր Սիմոնյանը։ Ողջույն։ Բարև ձեզ։ Գիտեմ, որ մասնակցելու եք փետրվարի 16-ին, ինչ ակնկալիքներ ունեիք։ Ակնկալիքները շատ մեծ են, մարտական, եւ տրամադրված ենք բարձր մակարդակով ու միանշանակ հաղթելու ենք հաղթանական վերկողմնա լինելու։ Գիտեք, արդեն ու՞մ հետեք մենամարտելու։ Հա, Իրանի մարզիկի հետ դեռ որոշված չի անազգանով, բայց ամեն դեպքում հաղթանակը մեր կողմն է։ Մաղթում ենք ձեզ հաղթանակ։ Մերսի։ ArmFighting Federation-ը մարզում են նաև աղջիկներ։ Ողջույն։ Բարև ձեզ։ Կներկայանաք։ Սարգսյան Մելանյա։ Իսկ դուք։ Հակոբյան Ֆլորա։ Որքան տարի արդեն զբաղվում եք այս սպորտաձևով։ Երկար ժամանակ է արդեն զբաղվում եմ, բայց սիրողական։ Իսկ դուք։ Ես պրոֆեսիոնալ եմ, երկար տարիներ է պարապում եմ այս սպորտով։ Իսկ ունեք ձեռքբերումներ։ Դեռ ոչ, չեմ մասնակցել մեր մեջ Լյուբիցելսկի մեր երեխաների հետ եմ մասնակցել մրցումների, բայց շուտով պատրաստվում եմ մրցումների Արմեսի։ Լավ, ի՞նչ սովորում եք։ Այո, ես իրավաբանական հյուսիսային համալսարան, առաջին կուրս։ Ի՞նչ չի խանգարում դասերին։ Չէ, չի խանգարում։